Ինչ եք կարծում, եկեղեցում խառնակցություն անողները վախենում են Աստծո պատժից։ Չէ, Ինչ եք կարծում, որ վախենա ինչ էին անի։ Բնականաբար իրանք կոնկրետ պլան են իրա գործում, վերևից իրանց հանձնարարված, գործիք են իրանք ընդհանրապես ոչ մի բան շատ քիչ բան է իրանցով պայմանավորված, այն պատճառով ժողովուրդը ոտի չի կանգնում ինքը իր ճակատագիրը տնօրինելու, ով էլ գա ինչ տարբերություն կամ ինչ անում կամ վախենում է, չասենք վախենում է ինչ դրանից։ Գուցե եւ նաեւ վախենում են, բայց ավելի մեծ վախեր ունեն, որտեղ հակառակ դեպքում իրանք ավելի բարդ խնդիրների հետ գործ կունենան։ Հետևաբար իրանց վախենալ չվախենալ մեզ ժողովրդին պատճառ տիրություն չի անում իր ճակատագիրը տնօրինելու չի։ Բարև Լևա ջան։ Այն բայց որ ժողովուրդը ճակատագիրը իր խնդիրները ինքը չի լուծում, իր ձեռքը չի վերցնում, մեր գերխնդիրը հիմա ապագաղութացումն է։ Քանի մենք այս գաղութի մեջ ենք, ոչ մի խնդիր մեզանով չի պայմանավորվելու, ոչինչ չեն կարողանալու փոխենք, ու ցած գնա ուղիղ գծով գնում ենք դժոխք։ Ու ժողովուրդը հանգիստ է նայում դրան։ Շատ տարօրինակ է։ Երևի թե իսկացի ժողովուրդ չկա։ Մենք որ հպարտանում ենք մենք հայ ազգ էսպիսին, այնպիսին պետք է ժամանակ չկանք, այն ոչ պետք է ժամանակ, ասենք կենացային հոգեբանությամբ, ով ուզում է սեղիում ես դու հետաքրքիր, ում ես դու հետաքրքիր, աշխարհն չափում մարդիկ իրանցով չգիտեմ ինչ ասեմ, ահագին բան խնդիր կա, հոգեբանության խնդիր կա, մարդիկ հեշտությամբ տրվում են, իրանք առանց աչու ձախ նայելու, ասենք Նիկոլին ընտրեցին առանց հասկանալու, հետո շարունակեցին տենց առանց հասկանալու նույն գիծը տանել, ման առավել ես երկրորդ անգամ որ ընտրեցին, առաջ անգամ կարեն խաբված լինեն, երկրորդ անգամ արդեն բացառումա խաբված լինեն, կամ իրանք ուզում են խաբված լինեն, իրանք այնքանա որ իրանք ոչինչ չանեն, ամեն ինչի համաձայն են։ Ուր են ասում ազգի փրկիչներ թող փրկեն, ուր են ասում ծռերը թող ապստամբեն, ծռերը որ ապստամբեցին դուք ուր էիք։ Թե եկավ ինչ որ մի Նիկոլ ասաց իրանք տերորիստ են, դու էլ միաբերան բոլոր կրկնեցիք որ իրանք տերորիստ են։ Այնքան որ իրանք ոչինչ չանեն, մարդիկ իրանք պարապերկու ժամը չհատկացրեցին իրանք երեխեքի վաղվա ճակատագրին, իրանք հայրենիքի փրկությանը, ոչինչ պետք չանեն։ Պետք էր ընդհանրապես օպերայում կանգնել, մասնակցել ընդվզմանը, մասնակցել միտինգներին, մասնակցել բողոքի ցույցերին, ընդհանրապես ճիշտ չի հնչում գլխականակ ներկայություն, որ աշխարհը տեսնի, այն որ Նիկոլը գնում աչու ձախ ասում է ես բան եմ, ժողովրդավար եմ, բաստիոն եմ, չգիտեմ, ինչ ուզում ներկայանում է։ Իրան չեն հավատում իհարկե, բայց որպեսզի դա հիմնավոր լինի, պիտի ժողովուրդը փողոց դուր գա, ժողովուրդը պիտի տեսնի, որ ժողովուրդը ընդվզում է, որ ժողովուրդը իր հետ չի։ Այս ժողովուրդը սուս տներ նստած սպասում են ով կփրկի իրանց երկիրը, որ իրանք վայել են դա։ Այդպես չի լինում։ Այդպես չի լինում, ամեն մարդ պետք է ինքը իր վրա վերցած ասում է, ինձանով հարց չի լուծվում, բոլորով է լուծվում, այդ որ ձեզանով չէր լուծվում։ Նիկոլի ժամանակն չէի գլծվել փողոց։ Ձեզանով չէր լուծվում, ինչ եք դուրս եկել։ Այն դետեկտիվի հոգեբանությամբ որ երկու հոգի բարձր են խոսում, մի 20 հոգի կողքից հավաքվում են, տենա ինչ եղա, հանկարծ իրանք դուրս չմնա, խաղը չկորցնեն, իրանք էլ են այնտեղ, իրանք էլ իրանց ինչ որ բան են ուզում ցույց տալ, թե իբր իրանց ինչ որ բան ներկայացնում։ Պետք է ժամանակ չկային։ Ժողովրդին մի մեղադրեք, ժողովրդի հոգսը, ժողովուրդը հիասթափված է, ժողովուրդը հոգնած է, ժողովուրդը վախեցած է, ժողովուրդը ռեժիմի ժամանակ նախորդ ռեժիմի շատ ավելի հոգնած ու վախեցած ու կծկված է այս ժամանակ, ով էր բոլորն էլ այդ կարծիքն ով էր ռիսկ անում խոսալ։ Մենակ ծռերը զենգվերցին դուրս եկին, այս կյանքը վտանգեցին ժողովրդի փրկության համար, դրան էլ ժողովուրդը տիրություն չարեց։ Այդ նույն հոգնած ժողովուրդը Նիկոլի ժամանակ արագ հանգստացավ, մոռացավ հոգնածություն, մոռացավ վախ, մոռացավ ամեն ինչ, որ ասում են մեզանով հարց չի լուծում բալամ։ Ինչի եք դուրս եկել փողոց, որտեղ թույլատրված էր։ Ժողովուրդը քայլում է միշտ հեշտի թույլատրվածի հետևից։ Դրա համար եմ ասում, չկա այստեղ ազգ։ Խառնամբոխ է, ժողովուրդ էլ չի։ Գնում են միայն կարելի, միայն թույլատրվածի, այն որ առավոտից երկու բոլոր հերոսատեսությունները կլներ Ծառուկյանը, կլներ Քոչինը, ումն ուզում է լիներ հանրայինից այդ բոլորը Նիկոլ էին քարոզում, այսինքն հրահրվեց դա ժողովրդին, ոնց որ ասին ժողովուրդ եկած գնացեք դուրս եկեք փողոց, իրանք այդ նույն հոգնածը չէին, ինչի դուրս եկան, կամ որ ընտրությունների ժամանակ մեզանով հարց չի լուծում, հենց այնպես ոչինչ չի լինում։ Որպեսի Սերժը իր ձեռը գրպանը տանի, կամ քո հովուզումա լինի, որպեսի ձեռը գրպանը տանի, քեզ կաշառի, ուրեմն քո ձայնի համար նշանակություն ունի։ Այսինքն քեզանից շոբան լուծվում է, պարտադիր։ Դա ուրիշ բացատրություն չի ուզում, ապացույց չի ուզում։ Այն պայծուրնա
Հենց այնպես դու գրպանից կհանես հենց այնպես որևէ մեկին գումար կտաս, չես տա։ Եթե նա ձեռը գրպանն է տանում, ուրեմն քո ձայնը շատ կարևոր նշանակություն ունի։ Բարի եղի տիրությունը քո ձայն, ոչ թե իրանց հեշտի համար այնքան որ իրանք ոչինչ չանեն, բոլորին կմեղադրեն, բոլորի վրա իրանք բարձր մենակ թե իրանք ոչինչ չանեն։ Իրանք ամենի ոչ մի բանի պատրաստ չեն։ Այդ եղել է հին ժամանակների 90-ականներից էլ, երբ որ Լևոնի այդ անհեթեթ բանը որ հորինվեց արտոնված, չարտոնված միտինգներ, միտինգ չի լինում արտոնված։ Լինում է ընդհանրապես իրազեկում են։ Արտոներին շատ դու պիտի թույլ տաս, որ ես գամ քեզ հայոյեմ, գամ կոդեմ բողոքեմ, ինչ անշամ արտոն։ Այդ հիմարությունը հորինեցին, բնականաբար Լևոնը որտեվ KGB-շուններ իրան միշտ արտոնված են իր միտինգների ժամանակ որևէ մեկին չէին խանգարում, թույլատրված էր ազատ էր, այսինքն Լևոնի միտինգները ռիսկեր չէին պարունակում։ Բոլորը գնում էին, մասնակցում էին, ոչ հոգնած էին, ոչ հիասթափված են, ոչ հուսահատված են, ոչ մի բան չկար, ոչ վախերություն չէ։ Իսկ օրինակ ասենք Հայրիկյանի միտինգների մասնակցելու ռիսկը շատ քչերն ունեին, որտեվ հալածում էին, հետապնդում էին, փակում էին ու այդ կարգելիքը բաներ։ Խուսափում էր ժողովուրդը, այսինքն ժողովուրդը միշտ հեշտին ավազել, Լևոնի միտինգներին կարելի էր գնալ, գնում էր։ Ինչ հոգնած, ինչ հիասթափված, Նիկոլի միտինգներին կարելի էր գնալ, որտեվ վերևից թույլատրվել կազմակերպված էր, հրահրված էր, գնում էին, բոլորն էին գնում, հանկարծ բանը կինոյի տղաներին, հանկարծ կինոն չկորցնեն, իրանք էլ այնտեղ Երևան։ Հենց որ մի քիչ արդեն պետք է կոնկրետ հստակ քայլանել, պետք է մի քիչ ժողովրդի լեզվով ասած ջանի ջափատած, չէ ժողովրդի մի մատ ժողովրդը հոգնած է, հայ հիասթափված է, հայ սա հայնա։ Եթե դու քո երեխու որտեվ մեր վաղվա ապագայի հարցն է լուծում, այսինքն մեր չէ, մենք մեր դարն ապրեցինք, մեր երեխեք ինչ են անելու, դառնալու են անհայրենիք, անտեր գաղթականներ, օտար երկրներում, որ 16-րդ կարգի ժողովուրդ են համարվելու։ Ինչ են անելու մեր երեխեքը, ու մենք հանգիստ նայում ենք դրան, որտեվ հիմա փաստացի էդ կատարվում, արտագաղթ եւ այլն, որևէ մեկին դա չի անհանգստացնում, կամ անհանգստացնում է, բայց որ ինքը պատրաստ չի դրա համար իրան մի քիչ նեղություն տալու։ Ինքը դա հանգիստ է, հա ինչ անենք, դե մենք էլ կգնանք, ուր կգնաս, արա, ուր կգնաս։ Ստեղ դու չես կարող գլուխդ պահես։ Դրսում ինչ ես անել, գնալու ես երրորդ կարգի ասենք աշխատանքներ անես, քո երեխան դու դատապարտում ես քո երեխուն, էդ էլ հարցա կարնաս գնաս, որտեղ Ղարաբաղցիները կարող են մտածել Արցախին, որ ասենք, հա դե ինքն էլ կգնա, ուր ինքը Հայաստանում էր եկավ, մենք ուր են գնալու։ Կամ ինքը որ պատկերացներ, որ սենց կլինի, որտեղ իրանք էլ մտածում են, հա դա չուզեցան իրանք էլ ավելի շուտ իրանք ավելի ռուսամոլ էին, ավելի մեծ հավատով են տրվել, որտեղ ռուսը իրանք մեծ հույսեր էր տալի, դուք անկախ եք, դուք ումից ես անկախ այդ տղա։ Քո բյուջեն ես եմ ապահովում, քո բանակը ես եմ ապահովում, որտեղ եթե դու անկախ ես, բա վանաձորցին, երևանցին ասեն, գյումրեցին չէ գնում Արցախում ծառայում, ինչ անկախ, հեքիաթ են պատմում, կամ ինչով անկախությունը ինչով էր պայմանավորված։ Դու ինքդ քեզ չես կարող, բայց ինչով ես անկախ, եթե ես եմ քեզ պահում։ Ու լիքը դու ինչ ես իմ անձնագիրը կրում, ինչ ես իմ քաղաքացին համարվում, ու ասում անկախ։ Անկախ ես հանձնի այդ անտեր քաղաքացիություն, գնանք ումր քաղաքացիություն, հորինի չգիտեմ ինչ ուզում ես արա։ Ինչ անելով, հեքիաթ պատմեցին, ժողովուրդն էլ չգիտեմ խի այդ կուտը կերավ տները կարտադությանից, ու դրա հետևից ռասին նվիրված գնացին Հասան Էսօրվան։ Նույնը մեր հետ է կատարվելու վաղը։ Որովհետև են որ ասում են հա դե մենք էլ գնանք դուք չգիտես կհասցնես գնաց թե չէ հասցրեց Արցախցին գա բոլորն եկան բոլորը փրկվեցին թե մի մասը մորթվեց մի մասը դե պայթեցվեցին մի մասը դե տարբեր բաներ եւ ամբողջ պատմության ընթացքում են իրանք հալածվել խես կարծում որ դու անպայման փրկվողների մեջ ես լինելու լավագույն դեպքում եթե փրկվես էլ ինչա լինելու քո կյանքը դու իրավունք ունես ապրելու եթե դու քո երեխու վաղվա օրվա համար պատրաստ չես այսօր պարապ 2 ժամը դուրս գալու փողոց գոնե ցույց տալու որ դու այնտեղ ես չեմ ասում պայքարելու չգիտեմ կյանքդ վտանգելու ոնց որ տղերքը վտանգեցին չեմ ասում դու քո պարապ 2 ժամը չհատկացեցիր չուզեցար դնես քո երեխու վաղվա օրվա համար քո երեխու կյանքի անվտանգության համար դու իրավունք չունեիր կոպիտ եմ երևի օրինակ բերում այն ծնողը որը պատրաստ չի իր երեխու համար կյանքը դնելու նա ամբարոց ծնող է Ես կասեմ նա իրավունք չունի, ուղղակի դրա սահմանափակումներ չեն կարող դեն, բոլորին չի տրված այդ իրավունքը երեխա ունենալու, երեխա կարող է ունենալ նա, ով պատրաստ է այդ երեխու համար ապրելու, այդ երեխու մայր կյանքը դնելու, ոչ թե հա դե ասում
տարիքը տեկավ արդեն ժամանակն ամուսնացել, ամուսնանալը մանկապարտեզ չի, տարիքն եկավ դե ամուսնացնեն գնա, հետո ամուսնացա դե մի երեխա ունեցի, երեխա ունեցավ դե մի երեխան ինչ երկուսն ինչա մի քանիստ ունեցի, դու ես պահելու։ Այն որ ինքն ապայել ինքը պիտի որոշի ունենա թե ոչ։ Ոչ թե բերում են 1 2 3 16 չգիտեմ ու թողում են բախտիկը մաճույքին։ Մեծանում են անդաստիրա, խուժան, խուլիգան, ամենատարբեր։ Հիմնական երեխան ո՞նց պետք է եթե դաստիարակություն չի ստանում։ Եթե դու պատրաստ ես դաստիարակելու, կրթելու, դու իրավունք չունես, առավել եւս եթե դու իր կյանքի համար պատրաստ ես քո կյանքը դնելու, դու անբարոյ ծնող ես։ Ով ուզում ես եղի։ Միլիարդեր եղի, ինչ հարստություն, ինչ ուզում ես տիրապետի։ Կարող է շատ խելացել լինես, բայց չեմ կարծում խելացին այդքանը կհասկանար։ Եթե չենք ուզում մեր երեխու համար ոչինչ անենք, մենք այդ երեխան դատապարտում ենք երեխուն, որ իր բարոյական իրավունքը մենք չունենք։ Չէր կարող կամ չէր ուզում չունենա իր։ Ով էր պարտական, ով էր ումը պարտական։ Պարտավոր ենք բոլորս մեր երեխեքի համար դուրս գալ փողոց, պայքար երկիրը փրկել։ Հիմա իրանք եկեղեցու հետ ինչ կանեն, ինչ չեն անի։ Ես կրոնների հետ այդքան բաներ չունեմ, երևի թե կարելի էր որ կրոններ չլինեին էլ, չլինես տարաձայնություններ, եթե բոլորս նույնը լինեինք, հետեւաբար խնդիր չէինք ունենա, բայց երբ որ կա այդ տարբերություն, թե ազգային տարբերությունն է, թե կրոնական տարբերությունն է, ինչ ուզում ալի, դա արդեն բերում է ընդհանումների։ Հետեւաբար դա մեր ձեռը չի, հետեւաբար մենք դա պահենք, քանի որ դրանով ենք հիմա այն պահից որ դիմացինը թուրք է, բնականաբար ես էլ հայ եմ, բայց եթե չլինեին ազգություններ, մեր մեջ տարբերություններ չեն լինի։ Ու դա խորացնում է թե կրոննա թե ազգային պատկանելությունը, դա խորացնում է անընդհատ խորացնում է մարդկանց մեջ տարբերությունները։ Այդ տարբերությունը բերում է ընդհանումների։ Ասենք ոնց է, սովետի ժամանակ բոլորը ոնց որ հավասար են, չէ՞, թեկուզ արհեստականորեն սարքած էր, բայց բոլորը հավասար են։ Շատ ավելի ուրախ երջանիկ էր կյանքը։ Ուղղակի այն ժամանակ մենք չէինք, մենք գաղութացված ենք, հիմա էլ մի բարի հալի չենք, բայց ամեն դեպքում եւ չի կարա որևէ մեկ ինձ պարտադրի, որ ես հավասարություններ հարաբերական առումով, որ ասենք մի ընդհանուր երկիր էր, չկար տարբերություն մենք կամ վրացին կամ մյուսը այդ առումով, բայց կա շատ տարբերություններ, մեր տեսակի տարբերությունը կար, որտեղ երբ որ մոսկեն քեզ պարտադրում է դու ռուսանաս, ինքը եթե չպարտադրի կարող է այդքանը ծանր չտանի, բայց այն բայց որ ինքը ինձ պարտադրում է ռուս, ես պիտի պարտադրեմ իմ հայեցությունը իրան։ Բնականաբար այդ ամենը բերում է ընդհանրների։ Ինչևէ երևի շատ ասեցի, խնդիրը իրանց վախենալու չվախենալու մեջ չի։ Մեր համար մեզ ոչ տակա, ոչ սառը վախենալով են անում, թե առանց հասկանալու են անում, անկախ թե ինչ պատճառով են անում։ Խնդիրն է նա, որ մեզ տանում են դժոխք։ Ու մենք գիտակցելով այդքան տեսնելով, որ մարդիկ կան ասում են դե խեշ Նիկոլն ինչ անի։ Նիկոլին իր բերում բազմից խոստովանել է իր դավաճանությունը։ Ինչ անշանակում ինչ անի։ Չի կարող թող գնա, ուրիշը գա։ Ասում են բողով գա, այսինքն չորացել է Հայաստանի արգանդը, այն որ մենք ենք հայ ենք, այսինքն ինչ է, մի Սերժա, մի Նիկոլա վերջացավ աշխարհը, հա։ Ում խոսցնում ես, ինքն նախագահից էլ շատ է հասկանում, ասում է 10 պետության խելք ունեմ։ Ու քիչ չեն այդպիսիները, բայց երբ որ գալիս է ժամանակության, ասում է, հա դե բա Նիկոլ գնով գա։ Հիմա նորից ներդրվել են այդ արհեստական բանը նախկինները, իրանք բոլորը մի թիմ են։ Հիմա իրանք ոնց որ նկարվում են բանի Պուտինի առաջ, Բաբաջան իրան հանի ինձ դիր, ես ավելի լավ կաշխատեմ քո համար, այն մեկը չէ ինձ դիր, ես ավելի լավ կաշխատեմ։ Նիկոլն ասում է աշխատում եմ, լավ չեմ աշխատում, ասա ոնց աշխատեմ, տենց աշխատեմ։ Ասենք ժողովրդական sense բան հասարակ բանով ասած, իրանք իրար մեջ կռվում են ժողովրդի աչքին ընդդիմություն ցույց տալ, բայց իրանք նույն տիրոջն են ծառայում։ Մեր համար ինչ տարբերություն։ Իրանք բոլորն էլ հեռանան, բոլոր 4-ն էլ հեռու ապա գաղութացում կարճ ասած հեռու այդ ամեն ինչից երբ որ քանի մենք բանի տակ ենք քանի Մոսկվայի ազդեցության տակ ենք ինքնավորոշելու մենք սոված ենք թեքունները սատանում որպեսզի մենք որոշենք որպեսզի մենք մեզ կարողանանք մարդ համարենք մեր ինքնությունը դե չէ եթե ուրիշն է որոշում այդ նույն դեբիլի անեկդոտն է ոնց որ ասեցի այսինքն մենք մեզանով մենք հպարտենք հա որ այդ ենք ու մենք հպարտանալու ենք հայ ենք եթե դա հայ է շատ շնորհակալություն